1983 թվականի օգոստոսի վերջին մի երիտասարդ իջավ Մոսկվա Երևան գնացքից։ Ուսապարկով էր, ուսապարկի մեջ աճյուն էր, ոսկր էր, խիստ գաղտնի էր տեղափոխում, նրան սրտատրոպ սպասում էին, սակայն ոչ ոք չդիմավորեց այս կայարանում։ 1983 թվականին Սովետական Միությունում ամենախոշոր դրամարկային ֆիլմը Էլդար Ռյազանովի «Կայարան 2»-ի համար կինոնկարն էր, մոտ 36 միլիոն մարդ էր ֆիլմը դիտելու տոմս գնել։ 83-ի հունվարին Մեծ Բրիտանիայում կարմիր անձրև տեղաց, Սահարայի անապատից եկած ավազ էր։ Ֆրանսիական Օռլի օդակայանի ահաբեկչությունից հետո Ասալան պարակտվեց, նման գործողություններին դեմ Մոնտեմելքոնյանը առանձին շարժում հիմնեց։ Թուրքիայի զինվորական ղեկավարությունը 83-ին թույլատրեց երկրում կուսակցությունների ստեղծումը։ ԱՄՆ-ի նախագահ Ռոնալդ Ռեյգանը 83-ը հայտարարեց աստվածաշնչի տարի։ Պատերազմի վտանգով մտահոգ ամերիկացի դպրոցական Սամանթա Սմիթը խորհրդային պետության ղեկավար Անդրոպովի հրավերով հյուրընկալվեց սովետական երկրում։ 1983 թվականի օգոստոսին ռուսական Վլադիմիր քաղաքից գնացքով Երևան բերվեց Լեռնահայաստանի սպարապետ Գարեգին Տեր-Հարությունյանի Նժդեի աճյունը։ Ամբողջ մտահղացումը Վարագ Առաքելյանին էր, իսկ մնացած այդ կազմակերպական այդ խմբի մեջ, այսպես ասած, այդ թիմի մեջ Արցախ Բունյատյանը, Ժուրա Բարսեղյանը, ես, Գուրգեն Արմաղանյանը և Պավելն էլ որպես փայլուն այդ գործը ավարտին հասցնող։ Գիտահետազոտական հիմնարկի աշխատակից ռուսերենի թարգմանիչ Պավել Անանյանի միակ ուղեցույցը 55 թվականին Վլադիմիրի բանտում մահացած Նժդեհի գերեզմանի լուսանկարն էր։ Որոշեցինք, որ այդ նկարը Դևեճյանի գրքի նկարը տանք Պավելին, վերցրեց և առաջին անգամ գնաց հետախոզելու, գտնելու տեղը և այլ։ Վերադարձավ, արդեն պարզ էր, որ պետք է երկրորդ անգամ գնա, երկրորդ անգամ գնալու համար պարոն Առաքելյանի հետ ընկանք փող հավաքելու, այսպես ասած, ճարվեց մոտ 500 ռուբլի են ժամանակ, տվեցինք Պավել Անանյանին և օգոստոսի երկրորդ կեսին, ավելի ճիշտ 20-ից հետո գնաց։ Պայմանավորվել էինք, որ ամեն ինչ հաջող լինելու դեպքում հեռագիր է տալիս, որ երեխան ընդունվել է, օգոստոսը երեխաների ընդունվելու ժամանակն է, հեռագիր ես ստացա, այդ հեռագիր ստանալուց հետո անկանք ես ծանր վիճակի մեջ, ինչ ենք անելու աճյունի հետ, որտեղ ենք պահելու։ Սոս Սարգսյանին զանգահարեցինք, գնացինք և ավելորդապես ասացինք, որ այսպեսի հարց կա, վաղը դուք պետք է գնաք կաթողիկոսի մոտ, ասեք, որ Խենթի գերեզմանի մոտ տեղ կա, գիշերը մենք գաղտնի ինչ-որ ձևով աճյունը կամփոփենք, մինչև լույսը բացվի։ Շատ լավ ասեց, առանց երկմտելու, սոսին տարանք վեհապարի մոտից դուրս եկավ, ասաց, որ վեհապարը նախ ոգևորվեց, ուրախացավ, հետո էլ ասաց, որ վաղը ես ձեզ կպատասխանեմ։ Վաղը նորից տարանք Սոս Սարգսյանին, եկավ և այսպես պատճառաբանեց, ասում է վեհապարը, ասում է, որ այդտեղ ուխտատեղի կդառնա, մենք չենք կարող թաքցնել ժողովրդի աչքից, և աճյունը, կագեբեն հենց որ իմացավ, աճյունը ասում է, որ կվերացնեն։ Ինչ իմանաս, կագեբեն կարող է և գիտեր, բայց անհայտ պատճառներով լուրջ թույլ էր տալիս իրականացնելու աճյունը տեղափոխելու ծրագիրը, բայց սա բոլորովին այլ թեմա է։ Մի քանի ամիս անց որոշվում է մասամբ իրականացնել զորավարի այս երգը։ Խնդրում եմ, երբ ինձ սպանված տեսնես, թաղիր խուստուփի ամենաբարձր կատարին, որ ինձ երևա և կապանը, և գնդևազը, և գողթանը, և գեղվաձորը։ 83 թվականի հոկտեմբերի 7-ին աճյունից մի մասունք, մի ողը փաթաթեց, մի խոսքով այնպես էին կարել, որ դա էլ գաղտնի լինի, որ հանկարծ չբռնվի ճանապարհին, խաղողի բանի մեջ տեղավորած բան տարանք գորից, ավելի ճիշտ պարոն Առաքելյանը և Արցախ Բունյատյանը մեքենայով գնացին գորից, Անդրանիկ Կարապետյանը հենց տուն, մեր ընկերներ, ու հաջորդ օրը ես գնացքով պետք է գնայի, հաջորդ օրը մենք Ղափանում հանդիպեցինք ու բարձրացանք Բաղաբուր ճյուղը, տարանք Կոզն աղբյուրի մոտ, և այնտեղ հանձնեցինք հողին։ Այնքան էին զգույշ, որ ուղիղ մեկ տարի անց իրենց հետ նույն ճանապարհը կտրած սեփական տիկնանց անգամ ճշգրիտ տեղը չէին ասում։ Նկարի մեջ կանայք են նստած,
Վարա Գարակելյանի կինն է, Արսակ Բունյատյանի իմ կինն է եւ Վարա Գարակելյանի դիսերտանտներից։ Այդպես էլ նրանք չկարողացան իմանալ, թե որտեղ է աճյունը թաղված։ Մենք իրենց ճիշտը չասացինք, որտեղ վախենում էինք մասունքների կորցնելուց։ Իսկ աճյունն ամբողջությամբ Գուրգեն Արմաղանյանի Երևանյան գրեթե անբնակ տանը մի քանի օր պահվելուց հետո դեռ 83-ից տեղափոխվել էր բանասիրության պրոֆեսոր Վարա Գարակելյանի առանձնատուն Կոտայք, որտեղ մնաց մինչև 1987 թվականը։ Գլազուր գյուղում ընկեր ունենք Զինավեն անունով։ Զինավենը ասաց, որ սպիտակավոր եկեղեցու պահակը ինքն է։ 87 թվականի մայիսի 8-ին ամբողջ աճյունը վերցրինք Վարա Գարակելյանը, Արցախ Բունյատյանը, Ժորա Բարսեղյանը եւ ես գնացինք Զինավենես տուն։ Նույն օրը մի հատ մեծ մեքենայով, Ուրալ մեքենայով, որ շատ անանցանելի էր, ծանր էր, բարձրացանք վերև եւ եկեղեցու բակում, Արևելյան Հայաց բակում, այդտեղ հանձնեցինք հողին։ Խումբն այստեղ մի գրություն էլ ի պահ տվեց, եթե հանկարծ ով իմանա, տարիներ հետո մարդիկ չի իմանան, թե ում մասունքն է ամփոփված սպիտակավորի մոտ։ Ավելացին նաև աճյունը բերածների և հողին հանձնածների անունները՝ Վարա Գարակելյան, Գարեգին Մխիթարյան, Ժորա Բարսեղյան, Դալտոն, Արցախ Բունյացյան, Պավել Անանյան։ 2005 թվականին Հանրապետական կուսակցության խորհուրդը որոշեց զորավարի ու պետական գործ չի Զանգեզուրի հերոսի աճյունն ամբողջովին տեղափոխել Կապանում կառուցված հուշահամալիր։ Մենք իհարկե համաձայն չէինք։ Մի այսպիսի հարց կար, մենք եկեղեցուն դիմեցինք, ասենք հնարավոր է, որ մասունքների բաժանվի, էլի թույլ տալիս է եկեղեցին։ Նրանք ասացին, որ սրբերի, միայն սրբերի աճյուններից կարելի է մասունքներ տարբեր տեղերցրել, իսկ մենք ներդեին սուրբ էինք համարում և համաձայնվեցինք հետևյալ պարզ պատճառով։ Այդտեղ և զինվորականներն էին գնում երթման և կային մարդիկ, որոնք չէին կարող, այդ երկու տեղն էլ անանցանելի էր, շատ դժվար ճանապարհ էր, մեծ երկային, ծեր երկային, երեխաներ, որոնք ուզում էին գնան, դրանց համար համաձայնվեցինք և մի մասունք տարանք, աջ բազուկը, թե մի խոսքով, երեք տեղ Ժրեյան մասունքները ամփոփված են հայրենիքում։ Խուստուփում, Կոզն, Աղբյուրի մոտ, ամբողջությամբ Եղեգնաձորի Գլաձոր գյուղից վերև, սպիտակավոր եկեղեցու, հենց եկեղեցու պատի տակ, որտեղ կա նաև խաչքար դրված, և երրորդը Ղափանի ուշահամալիրում։ Դեպի մեր պատմության երկրորդ մաս արդեն մեզ կուղեցեն Տիգրան Նավդալյանի արխիվից համված տեսագրությունները։ Դեռևս 80-ականների վերջից, 90-ականներից Տիգրանը ընկերների մի խմբի հետ սիրողական խցիկով տեսագրել է Նժդեհի բազում ազգականների, ծանոթների, անգամ պետական անվտանգության նախկին կապիտանի վաճական անունով, որի պատմածներից դատելով Նժդեհը 1952-ին Երևանի բանտում է եղել։ Տիգրան Նախդալյանի և իր ընկերների մեծածավալ արխիվից այսօր ուզում ենք առանձնացնել միայն կանանց պատմությունները, չէ՞ որ մեր նախորդ պատմությանն էլ կնոջ մատներ խառը։ Գերեզմանը Վլադիմիրում հայտնաբերած և աճյունը Հայաստան տեղափոխած Պավել Անանյանը Նժդեհի թոռնուհու դերասանուհի Գոհարին Տրդատյանի ամուսինն է։ Երբ որ Պավելը գնաց աճյունը բերելու ամուսինը, մի քանի օր առաջ մահվանից, մենք չգիտենք, որ մեռնելու է արդեն, Պավելի ձեռքը համբուրեց։ Մեկ պար Նժդեհի հետ։ Տիգրան Նախդալյանի արխիվում մի անծանոթ կնոջ սիրուն պատմությունը կա։ Նրա անուն ազգանունը պարզել չհաջողվեց։ Պատկառելի այս տիկինն իր կենսագրական տվյալներից շատ քիչ հիշատակում է արել։ Ծնվել է 1904-ին Թիֆլիսում ու ամեն ամառ Ալեքսանդրապոլ էր գալիս հարազատների մոտ։ Նրա պատմությունը վերաբերում է այն տարիներին, երբ ինքը մոտ 15 տարեկան էր։ Հորի խորս տղան զինվորական էր և աշխատում էր պալիգոնում, Ալեքսանդրապոլի պալիգոն, զինվորական դա կազարմաներ։ Եվ ահա մի հոր շատ ուրախ-ուրախ նա եկա և հայտարարեց, որ վաղը չէ մյուսօր քաղաքային միտինգ է լինելու, եկել է Նժդեհը, որը պետք է ելույթ ունենա։ Տիկնոջ վկայությամբ ոչ միայն քաղաքից, այլև շրջակա գյուղերից էին մարդիկ եկել միտինգին մասնակցելու։ Բարձրացավ դեմ մի շատ գեղեցիկ տղամարդ, առնական,
իսկական հայ տղամարդ, կեցված զինվորական և սկսեց իր խոսքը. Կրակոտ ելույթ ունեցավ, կրակոտ, և նրա ամեն մի նախադասությունը ընդունվում է ջերմ ծափահարության։ Ինքը այդ օրը պատմում է տուն վերադարձավ ու ամբողջ գիշեր չկարողացավ քնել։ Երկու օր անց էլ հրավիրեցին թատրոնի շենք բարեգործական երեկոյին։ Իմ ուրախությանս չափ չկար։ Ճիշտ է, առանձին զգեստներ չունեի, բայց ինչ որ ունեի, կարգի գցեցի, հաշտուկեցի, ամեն ինչ տեղը տեղը տեղին, և երկու օրից հետո ես հորեղբորս կինը և հորեղբորս տղան ուղևորվեցինք թատրոնի շենք։ Ինչ ժողովուրդ, ինչ հասարակություն, չեմ կարող նկարագրել։ Դահլիճը սարքված էր շատ լավ, լոզունգներ, կոչեր, նկարներ, նայում էի նկարներին, բայց ոչ ոք չէի ջանում։ Դե պարզ էր, ես այդպիսի տեղը չէի եղել, ընդամենը 15 տարի կանեի, նորեր գրացել 15 տարիս, այնպիսով ինձ համար բոլով է, ամեն ինչը նորություն էր։ Հայտարարեցին, որ լինելու է նաև հանդես, պետք է պարենք, ես պարել շատ էի սիրում, և անհամբեր սպասում էի, թե ով է, որ պետք է ինձ հրավիրի պարելու, դա ինձ համար մեծ պրոբլեմ էր։ Առաջի պարը ես չպարեցի, ինձ ոչ ոք չհրավիրեցի, շատ վատացեց ինձ վրա, ինչու չհրավիրեցին ինձ։ Ես ինչ որ է պակասություն ունեի, չէ, ուղակի երևի փոքր էի հաշվի չարան։ Բայց, երբ որ հայտարարվեց վայսը, ես տեղում հանգիս նստել չէի կարող։ Ես ուզում էի անկախ հրավերից ինձ նետել այն խմբի մեջ, որոնք պարում էին։ Բայց, բարեբախտաբար, այդ ժամանակ ինձ մոտեցավ, անակնկալ։ Ես չէի սպասում այդպիսի բան, անակնկալ ուղղակի, ինձ մոտեցավ, այդ նույն նժդեհը, որին ես սկսել էի հրապարակում, այնպիսի զգացումս ունեի, որ չգիտեմ, ինձ թվում էր, ես թռնում եմ ուրախությունից։ Նա մոտեցավ, զինվորական կեցվածքով, ոտքը խփեց ոտքին և ձեռքը մեկնեց, հրավիրեց ինձ պայլ։ Ես 7-րդ երկնքում էի, մենք անցանք պարախնք, երբ պիտի ես ասեմ ունկեք, որ չտեսնված պարում էր նա, չտեսնված, ես նրային չետո շատ կավալերներ եմ ունեցել, որոնց էր պարել եմ, բայց ոչ ոք նրան չեր հասնի, գուցես ան նրայինց էր, որ ես հապշտակվել էի նրանով, սակայն փաստը մնում է փաստ։ Չտեսնված մենք պարեցինք միասին վայս, երբ որ նվակը դադարեց, նա ձեռքը մեկնեց, բռնեց իմ ձեռքից, ուղեկցեց այնտեղ, որտեղ ես նստած եմ եղել, կանգնեց, շնորհակալություն հայտնեց և ներողություն խնդրեց, հաջորդ պարին չի կարող ինձ հետ պարել, որովհետև շտապ գործով նրան կանչել են և նա պիտի թողնի հանդեսը։ Ես շատ տխրեցի իհարկե, և որոշեցի, որ այլևս չեմ բարի, չարունակել չեմ կարող։ Եվ այսպես իմ տրամադրությունը զնգած, մենք վերադարձանք տուն։ Մի քանի օրից հետո հրաժեշտ տալով և Նժդեհին, և Ալեքսանդրապոլին, ես մեկնեցի Թիֆլիս։ Նժդեհի սերը Գոհար Մերիկ Դադայանն էր, հավաքույթի ժամանակ էին հանդիպել ու սիրահարվել, Գոհարի ընտանիքը Երևանում էր ապրում, իսկ ամուսնությանը դեմ էր, այդ տղամարդը ավելի շատ ձյու վրա էր, քան տանը, մյուս կողմից աղջկա հորեղբորորդիներն էր բոլշևիկ էին։ Ամուսնանում են, երևի թե հորից, մորից և ընտանիքից եղբայրներից և մնացածից գաղտնի, և տատիկը արդեն թղի վիճակում էր, երբ որ Զանգեզուրի այդ բոլոր բաները արդեն սկսված էին և Նժդեն այնտեղ էր։ Եվ ես գիտեմ, ճիշտ ասած ես լավ դա չեմ հասկանում, տատիկը արդեն վերջի ամիսն էր, բերում էր, թե բերել էր այդ երեխային, իր աղջկան Լիլը Գարեգինի Դադայանին, այսինքն մեր մայրիկին,
Նժդեն դա հարիվանդել եմ հիշում, որ եկել է գիշերվա կեսին և խնդրել է, որ գողարը իր հետ մեկնի արտասահման, այսինքն Հայաստանից դուրս գա, քանի որ արդեն բոլորը գնում էին, փախչում այսպես ասած, որովհետև այստեղ շատ վատ վիճակ էր, բոլշևիկները ներխուժել էին, և գողարիկը երևի թե կամ երեխան արդեն ձեռքին էր, կամ օրեր էր մնացել, որ ծննդավերի չէր կարող նստել այդ ձին և ամուսնու հետ գնալ, և դա եղավ վերջին հանդիպումը գողարիկի և Գարեգինի։ Թորների պատմելով գոհար տատը շատ կենսախինդ ու շփվող էր, բանաստեղծություններ էր գրում, ցանկություն նոր անծանոթից բանաստեղծությունը պնդում են, որ հենց Գարեգինին է նվիրված։ Ես քո տունը մերկ կգամ, լինեմ քեզ հյուր այս գիշեր, շնչեմ շունչդ թունավոր, թող մեղք լինի վյուրավոր, ես քո կողքին կնստեմ, մազ արձակ բաց կրծքով, մութ գիշերը թող դառնա ճերմակ ցերեկ լուսավոր, ու կդառնամ քեզ համար ոսկի արև, հրեսեր, ոցում այրվող թիթեռնիկ, կրծքիդ հանգչող մի եղնիկ, գոհար։ Ես իմ տատիկին շատ էի սիրում, որովհետև նա ոչ թե միայն գեղեցիկ էր, նա շատ խելոք էր, ես զգում էի, որ նա բոլորին գրավում է, նա շատ հետաքրքիր խոսում է, նա շատ էր սիրում մարդկանց հավաքել, Աբովյան փողոցով իջնում էի, տատիկս մի կնոջ հանդիպեց, խոսեցին, ասես Նժդեի թոռնա, ասեցի ինչ իմացար, ասեցի նմանա, որ գնացին կացի տատ Նժդենով ա, նոր տատիկս ասեցի հո պապա, ասի բա ինչի չես ասում, ասեց սուս։ Տատիկս ասում էր, որ ես ամեն գիշեր սպասում էի, որ մեզ գալու են տանեն, այդպես տարիներ շարունակ, մարդ ապրում, չնայց տատիկս երկար ապրեց, ամեն 80 տարի, բայց այդ վախով ապրել բոլոր տարիները։ Նժդեհի ու գոհարի դստերանունը Լիլիա էր, Լիլիան տխուր, մեկուսի ու գեղեցիկ աղջիկ էր։ Ամբողջ երիտասարդությունը հետևից էին ունի Նժդեհի աղջիկն է, ժամանակը եղել, որ նա ասել է, որ ես Նժդեհի աղջիկը չեմ ու փախել է, շատ նման էր իր խորը, իր երևի թե բնավորության, շատ տաքարյուն էր, շատ մանկին էր, հպարտկին էր, ու շատ միայնակին էր, շատ մենակ էր ես աշխարում, ես միշտ ուներ դա, տատքներ էրպես, բայց տատիկ ավելի մարդամոտ էր։ 69 տարի ապրեց Լիլյան, բանտից հոր գրած նամակները տեղ չէին հասնում, դստերը գրած Նժդեհի ռուսագիր նամակը հայտնաբերվել է Լիլիայի մահվանից 3 տարի անց։ Հանկարծ իմ դուստր Լիլիա ստացա քո առաջին պատվերային նամակը, թվագրված 9-4-55-ի, որպեսզի հասկանաս, թե ինչ ապրումներ ունեցա ես, կարդալով քո նամակը, պետք է միայն հայր լինես, այնպիսի մի ողբերգական ճակատագրում, ինչպիսին իմն է։ Ախր ես չեմ տեսել քեզ, իմ թանկագինս, և դու ծնվել ես, ես Երևանում չեմ եղել։ Ինչպես է քեզ մեծացրել մայրդ, ինձ հայտի չէ, ես հավերժ երախտապարտ եմ նրան, քո մորը, նա անկարելի հասնող բարի մարդ է եղել, բանաստեղծական խառնվածքով, իդեալներով, մի խոսքով զարմանահրաշ մարդ, բայց մեզ բախ չվիճակվեց ապրել միասին։ Լիլյան մանկավարժական ինստիտուտն ավարտեց ու գյուղում աշխատանքի նշանակեցին, ըստ որոշ պնդումների նշանակումը հաշվի չառնողներին դատում էին այն ժամանակ։ Նրան դատարանից հանել է ավետ-ավետիսանը, որը հետո Զանգեզուրում կամ գուցե այդ ժամանակ էր արդեն խաղաց Նժդեհի դերը, ավելի շուտ է խաղացել, խաղաց Նժդեհի դերը, նա եկավ և ասեց, այս աղջկան չի կարելի ձեռք տալ, հանգիստ թողեք, և ձեռքը բռնել է, ոնց իր մայրիս էր պատմում և հանել է դատարանից։ Նժդեհի գործունեության շուրջ իր ծավալուն հարցազրույցում մի փոքրիկ դրվագով էլ կանանց մասին է պատմում Սերո Խանզադյանը։ Մեծ պաշտամունքով մոտենում էի նրա տիկնոջը, տիկին գոհարին, որը գորիսեցի էր, ծնողները հրճակավոր Մելիք Դադայան տոհմից։
դրան ես իմացա իր աղջկա Լիլիայի միջոցով, հարցրի որտեղացի եք, ասաց Գորիսեցի, ես շշմեցի, թե ինչպես եք դուք Գորիսեցի, ու ես ձեզ չեմ ճանաչում, ասաց ես Նժդեհի աղջիկ. Դրանից հետո մենք շատ երկար բարեկամություն ունեցանք, շատ աննման աղջիկ էր, Մայրան, տիկին Գոհարը, երբ էլ մորս ասացի, մայրս ասաց իմ ընկերուհին է, միասին ենք ավարտել օրիորդած դպրոցին. Եթե նա Բուլղարիան ունեցավ երեխա, այսինքն վերցրեց երեխա, ամուսնացավ մի կնոջ հետ, որովհետև երևի թե շատ բարդ էր այդ քաղաքական սիտուացիայում լինել միայնակ, մանավանդ, որ այստեղ նա թողել էր կին ու երեխա, նրան հարկավոր էր նրանց հեռու պահել իր անունից, ինչպես մենք հետո հասկանում ենք պեղելով և կարդալով նրա գործերը, և նա ամուսնացավ և վերցրեց երեխա, քանի որ այդ կինը չէր ունենում երեխա, բայց ամբողջ կյանքում մտածել է իր Լիլիի մասին, իր նոր տղայի մասին էլ նա շատ մտածում, որը հիմա ոնց որ թե քարկաստու կենդանի է։ Ստացել են լուսանկար, ինձ մոտ կա, որ Նժդեհը ստիպած է եղել 20-ական թվականների, երբ արդեն հեռացել էր Հայաստանից, ամուսնանալու տեղ, և այնտեղ էլ ունեցել է մի զավակ, որի անունը Վրեժե։ Ինստիտուտում ես մի ընկեր ունեի, Ազատ Գասպարյան, նա դերասան է հիմա էլ, հետաքրքիր դերասան է, մեր Աջեմյանի կուրսում էր սովորում, Ազատը կանգնում էր առաջարկում, բողարում էր, Նժդեհի թոր, Նժդեհի թոր, ես միշտ ուրախանում էի, որ այդպես են ինձ անվանում, չնայած դեռ լավ չգիտեի, Նժդեհը ինչ արել, ինչ արել, որովհետև ոչ մի դիրք, ոչինչ չկար, և այն ինչ որ մենք լսում էինք նրա մասին, այն ժամանակ, երբ Տիգրան Նաղդալյանը ընկերների հետ տեսագրում էր այս զրույցները, դեռ նոր էին սկսվում նոր ժամանակները, 1992 թվականին Նժդեհը արդարացվեց։ Նույն արխիվից մի հին տեսագրության մեջ Բակի նախկին կապիտանը պատմում է, որ Նժդեհին մի օր թաքուն ցույց են տվել Երևանը։ Բոլորովին վերջերս պարզվեց, որ նրան տարել են Երևանի փողոցներով ու թաքուն գրկել համբուրել է հնգամյա թոռնուհուն Գոհարինեին, Գոհարինեի համար էլ էր դանորություն, դրանից առաջ Նժդեհին տարել էին մոնումենտ, որտեղ դժգոհել էր, որ այնտեղ կանգնած է Ստալինի արձանը, Մայր Հայաստանի տեղում այն ժամանակ այդ արձանն էր, Նժդեհը մոնումենտի բարձունքից նայել է Երևանին թաքուն, տեսնես ինչ էր մտածում։